որ մենք ուրեմն հասնենք պարգակետերը։ Արմենթելի։ Արմենթելի, արմենթելի պարգակետերը, ես հիմա կարող եմ մենք օգնել, ես հենց այս ներկայացան դեր զանգի, որտեղ անդրադառնալ զանգում։ Ստացվում է նաև, որ մեր կոմից դադարեցնելը, ասա, ասա Մադարյան, ես ասում եմ ասա։ Ահա, բանավելու ոստիկանն է, հանդես գալիս այդտեղ պետական պահպանության գլխավոր բարձության աշխատակից թե ոստիկանության քրեական ասենք բաժնի աշխատակից է բայց իրավասությունները ինչ շրջանակներում որ պետք է մեր բանորդին այդտեղից պահակագետից վերցնի եւ տանի իր բաժին Ուրեմն մեր տղային ասում ես պահակակետը ինքը ընդունել է, լքում չլինի։ Ելի չլինի, որ ծերերը բանին դեկանատարան Վերցրեցին տարան, եթե նման բան եղավ, ուրեմն ռազմիջան տղաներից մեկն ու մեկին զգուշացնում ես ու անմիջապես զանգում ես ինձ, մենք առազանգում ենք ոստիկանություն 102։ Դա անօրինական գործողությունները։